Արևծես, սիրելիներս, մենք ձեզ հետ շարունակում ենք քննարկել Բագավադ Գիտան և այս պահին ուսումնասիրում ենք երրորդ գլուխը, որը կոչվում է կարմա յոգա։ Կարմա յոգա նշանակում է փուլ, որտեղ կենդանիակը ինքը կապում է Երկրորդ Աստծո կամքի հետ իր գործողությունները։ Սովորաբար այս փուլը կոչվում է հոգևոր կյանքի փուլ, որը հենված է նյութական մարմին վերաբերվող բարոյականության օրենքների վրա։ Մենք ձեզ հետ բազմիցս քննարկել ենք, որ բարոյականության օրենքները կարող են լինել մարդկային հասարակությունը, եկեք այստեղից սկսենք, մարդկային հասարակությունը ինքը մի քանի ելք ունի հասարակություն կառուցելու։ Առաջինը դա նա է, երբ ընդհանրապես ոչ մի բարոյական օրենքներ չեն գործում, այսինքն մարդը ինքը գնում է այն ուղությամբ, որ ինքը կենդանական աշխարհի մի մասն է կազմում և կենդանական մնացները պետք է լինեն միակ ղեկավարը մարդու պահվածքի։ Կան մարդը հնարավորություն ունի կազմել հասարակություն, որտեղ ուրեմն տեղի են ունենում ինչ-որ կանոններ, որը ինքը մարդն է հորինում։ Մենք ձեզ հետ բազմիցս համարյա ամեն անգամ ես շեշտում եմ դա, որպեսզի ոչ մի վարկյան մենք դրա մասին չմոռանանք, որ երբ որ բարոյականության օրենքները կամ ընդհանրապես որևիցե տեսություն գրանցում է սովորական մարդը, հատկապես եթե ինքը գտնվում է ուրեմն նյութական աշխարհի ցածր գոյավիճակների ազդեցության տակ, ապա այդ պարագայում ինքը անպայման ինչպիսի տեսություն էլ ուզում է ուրեմն գրանցի, ինքը անպայման այդ տեսությունը ունենալու է շովինիզմի տարեր, չէ՞, և այդ շովինիզմի տարերը իրենք իրականում չեն կարող բերել մարդկային հասարակությունը երջանկության, այսինքն այդտեղ հետապնդվում են այլ նպատակներ, որտեղ նում նպատակը ինքը ակնհայտ է, ինչ-որ մի շերտի անձնավորություններ իրենք փորձում են հաստատել իրենց իշխանությունը ամբողջ մարդկության վրա կամ ամբողջ հասարակության։ Եվ հաջորդը դա աստվածային բարոյականության օրենքներն են, այստեղ մենք հենց այդպես էլ կարողանում ենք հասկանալ, գործում ենք մենք արդյոք մարդու կողմից կազմված սուրբ, այսպես կոչված սուրբ գրվածքի հետ, թե այդ սուրբ գրվածքը իրոք ունի աստվածային ծագում։ Աստվածային ծագում ունեցող սուրբ գրվածքը ինքը ազատ է բոլոր տեսակի շովինիզմներից և հաշվի է առնում ընդհանրապես բոլոր կենդանիակների շահերը, այն պատկերավոր ասած սկսած բակտերիայից մինչև կիսաստվածները։ Եվ ուրեմն միայն այս դեպքում, երբ որ մարդկությունը ինքը ընդունում է ռեալ աստվածային բարոյականության օրենքները, հնարավոր է լինում կառուցել երջանիկ հասարակություն։ Եվ հարացիները հենց այդպես էլ անում էին, և հենց դրանով է, որ մեզ հետաքրքիր է իրենց քաղաքակրթությունը։ Ուրեմն այս պահին մենք ձեզ հետ կանգնել ենք մի շատ հետաքրքիր տեքստի վրա, որը ես անցյալ անգամ ընթերցեցի և առաջարկեցի ձեզ միտեթև խորել այս տեքստի իմաստի շուրջ։ Ինչպես տեսնում ենք այդ տեքստը, ես կարդամ տեքստը և մենք սկսենք մեր քննարկումը, ուրեմն Բագավադ Գիտա երրորդ գլուխ 35-րդ տեքստ, տեքստը հնչում է այսպես. «Շատ ավելի լավ է կատարել սեփական բարձականությունները թեկուս և ոչ այնքան կատարյալ ձևով, քան ուրիշինը կատարյալ կերպով. Ավելի լավ է մահանալ սեփական բարձականությունները կատարելիս, քան կատարել ուրիշի բարձականությունները, որովհետև ուրիշի ճանապարհով գնալը վտանգավոր է»։ Դե, ինչպես տեսնում ենք, սա իրականում, ասենք, մի կողմից շատ անսպասելի գաղափար է, որտեղ առաջ է քաշվում մի գաղափար, որը թվում է որևիցե տրամաբանությունից դուրս, չէ՞, այսինքն, տեսի Պիշտան հիմա ասեց, որ եթե դուք նույնիսկ կարողանում եք ինչ-որ մի բանը շատ լավ անել, ավելի լավ է դուք վատ անեք ձեր գործը, քան լավ անեք ուրիշին։
շատ տարօրինակ գաղափար է, չէ՞։ Եվ այսինքն այսպես էլի իրականում դժվար մարսվելիք եւ թվում է, որ բացարձակապես որևիցե մի տրամաբանությունից զուրկ գաղափար է։ Մյուս կողմից այս տեքստը, ինչպես մենք տեսանք, բավականին խիտ է իմաստներով, չէ՞։ Հիմա մենք քննարկեցինք արդեն, որ արիացիները իրենք այդ գաղափարն են առաջ քաշում, որ երբ որ ազնվորությունները իրենք կատարում են իրենց պարտականությունները, այդ պարտականություններ կատարելը ազնվորությանը իր էվոլյուցիայի ճանապարհի ընթացքում վերածնունդների հետ կապված միշտ տանում է դեպի վերև։ Հա, այսինքն դա առաջընթացի երաշխավորված ճանապարհ է։ Մենք տեսնում ենք, որ արիացիները իրենք իրենց սուրբ գրվածքներում ունեն այդ պարտականությունների ոչ որ իրենց պակետը, հա, որը իրականում կատարյալ է։ Մենք կարող ենք ասել, իսկով ասեց, որ կատարյալ է։ Եվ այստեղ արգումենտը մի հատ է, որովհետև կատարյալ արդյունքի էր բերում։ Հասկանում եք, ես չեմ հոգնի։ Այդ մենակ, այդ մի հատ օրինակը ինքը բավական է, որպեսզի մենք հասկանանք, հա, տեսության կատարելության մակարդակը։ Երբ որ յուտքերտ եղան, ինքը տեսավ, որ իր կայսրության մեջ արիացիների կայսրը, հա, երբ որ տեսավ, որ իր կայսրության մեջ հայտնվել են հատուկ ընդ մարդիկ, որտեղ ամուսինները դադարել են իրար հասկանալ եւ բարձը ձեռք է բերել ոչ մաքուր ձևերով բան հայթայթել իր հացը հանապազորիա, ինքը հասկացավ, որ ուրիշ դարաշրջան է գալիս եւ այլևս այն տեսքով, ինչ տեսքով որ արիական հակակրթությունը գոյություն ունի, այն չի կարող գոյություն ունենալ։ Հասկանում եք, այսինքն այդ մակարդակի, երբ որ կայս մի ամբողջ ահռելի կայսրության մեջ հատուկենտ ամուսիններ հայտնվեցին, որոնք իրար չեն հասկանում։ Դուք հասկանում եք, ինչի մասն է խոսքը։ Այդ արդյունքը ինքը ցույց է տալիս, որ իրանց բարոյականության օրենքները կատարյալ էին։ Այսինքն վերին աստիճանի մշակված եւ վերին աստիճանի ուղված բոլորի երջանկության։ Հա, մենք այդպիսի արդյունքով չենք կարող հպարտանալ, ոչ միայն մենք, այս պահին մարդկության մեջ այդպիսի քաղաքակրթություն չկա, որը կարող է գլուխ գովալ, որ ստացել է այդպիսի արդյունք։ Սա կնհայտ է, չէ՞։ Ուրեմն նշանակում է, որ իրենց բարոյականության օրենքները կատարյալ էին։ Մարդիկ իրենք, այսպես խառնաշփոթ են սարքում արական քաղաքակրթության մաքուր գիտելիքի հետ կապված, հա, եւ արդեն այդ գիտելիքը ինչպես էին կիրառում աստվածամերժության դարաշրջանում ծնված աստվածամերժ կենթանի էակները, որոնք հայտնվել էին արիացիների այն փոքրիկ տարածքում, որը մնացել էր որպես արիացիների քաղաքակրթություն, որը այժմ դա Հնդկաստանն է։ Հասկանու՞մ եք։ Եվ այդտեղից ճուր կարծիքներ են ստեղծվում ընդհանրապես, ուրեմն արիական քաղաքակրթության գաղափարախոսության շուրջ։ Մենք հիմա ունենք եզակի հնարավորություն քննարկել այդ գաղափարախոսությունը, հաշվի չառնելով, թե ինչպես է այդ գաղափարախոսությունը կիրառում հնդիկները։ Հենց որ մենք այդտեղ խառնեցինք այդ գործոնը, մենք երբեք չենք հասկանա, թե իրական արիական քաղաքակրթությունը ինքը ինչպիսին է եղել։ Եվ ուրեմն արիացիների կողմից առաջարկված ուրեմն բաները, բարոյականության օրենքները, իրենք բերում էին հասարակությունը երջանկության։ Հա, եւ սա բնական է, եթե ես նորից եմ կրկնում, գաղափարախոսությունը ինքը տրված է իրոք Աստծո կողմից։
Եվ որևէտեւ երբ որ ինքը տրված է Աստուք կողմից, ինքը ազատ է սովորական կենդանի անգերի թերություններից։ Իսկ արիացիները իրենք պնդում էին, որ սովորական կենդանի էակը, որը ապրում է, հատկապես նրանք, ովքեր ապրում են նյութական աշխարհում, իրենք ունեն 4 թերություններ։ Առաջին թերությունը կայանում է նրանում, որ այդպիսի կենդանի էակների զգահարանները իրենք կատարյալ չեն։ Այսինքն, մենք արդեն իսկ իրականությունը ընկալում ենք ոչ լիարժեք, չէ՞։ Օրինակ, շատ հաճախականություններ կան, որոնք մենք չենք լսում։ Եվ գիտնականները, Փառք Աստծո, հենց իրենք էլ ապացուցում են, որ կան կենդանիներ, որոնք իրենք լսում են այնպիսի հաճախականություններ, որը մենք չենք լսում։ Կան դաշտեր, էլեկտրական, մագնիսական, ձգողական, եսի մեզ են, չէ՞, այդ բոլոր դաշտերը մենք չենք տեսնում։ Թեկուզ իրենց ազդեցությունը բնականաբար կրում ենք։ Հա, եւ օրինակ ասենք, ժամանակակից գիտությունը ինքը կարող է ղեկավարել մարդկային ամբոխը, այ օգտվելով հենց այդ հանգամանքից, որ դաշտերը որոշակի ազդեցություն են ունենում մարդու ֆիզիկայի վրա, հա, կամ ինքնազգացողության վրա, բայց մարդը ինքը այդ դաշտերը չի տեսնում։ Եվ դրա համար, երբ որ այդ դաշտերը իրենք աշխատացնում են, մարդը ինքը նույնիսկ նստածը չի էլ հասկանում, թե հենց այդ պահին իր հետ ինչ է արվում։ Չէ՞, այսինքն մեր զգայարանները իրենք թերի են։ Եվ դա նշանակում է, որ թերի զգայարանով մենք չենք կարող ճիշտ պատկերացում կազմել նյութական աշխարհի, օրինակ, կառուցվածքի մասին։ Հասկանում եք, մենք չենք կարող դա սովորական մարդը, ոչ թե գիտական բաներով օժտվածը, գիտական գիտության հնարավորություններով։ Սովորական մարդը, ես եմ իմ մարմինը, ես դա դիվիճակի չեմ։ Եվ դա արդեն իսկ նշանակում է, որ եթե ես նստեմ եւ սկսեմ, ասենք, փորձեմ ինչ-որ մի գաղափարախոսություն առաջ քաշել, ապա իմ թերի զգայարանները, որոնցով ես թերի կերպով եմ ընկալում այս աշխարհը, չէ՞, եւ ասենք, ինչ վերաբերվում է գիտակցությանը, գիտակցությունն էլ իր հերթին է, չէ՞, խնդիրներ ստեղծում, որովհետեւ ամեն մի մարդ ունի ինչ-որ սահմանափակումներ իր ենթագիտակցության մեջ։ Ես էլ չեմ խոսում նրա մասին, որ ամեն մարդ ինքը ունի իր ենթագիտակցության մեջ խնդիրներ, այսինքն կոտրված մասեր։ Եվ սա արդեն իսկ նշանակում է, որ ազդավորությունը ինքը չի կարող հոգտանել բոլորի մասին, որովհետև ենթագիտակցորեն ինքը ատում է այն տեսակը, որը իրեն մնասել է։ Եվ ուրեմն, միայն աստվածային ծագում ունեցող օրենքներն են, որ կարող են մարդուն բերել երջանկություն։ Մենք տեսանք, որ գլխավոր գաղափարը, որը առաջ քաշվեց կարմա յոգայի հետ կապված, դա նա էր, որ մենք խոսանք մարդկանց մասին, հա, թե գուզ այդ օրենքը ինքը տարածվում է ամբողջ տիեզերքի վրա, դա նաև որ ցանկացած ազդավորություն նյութական աշխարհում, ինչպիսի դիրքում էլ որ ինքը ծնվի, ինքը ունի պարտականություններ, որոնք են այդ պարտականությունների իմաստը, այսինքն նախասահմանումը, ինչի համար են այդ պարտականությունները։ Առաջի հերթին եւ ամենակարևոր հերթին, հա, գաղափարը ինքը այսպիսին է, որը որ ազդավորությունը ինքը լավ հասկանում է իր պարտականությունները, ապա դա իրականում միջոց է ճիշտ արտահայտել ունեցածս սերը ուրիշ ազդավորությունների հանդեպ։ Չէ՞, օրինակ տեսեք, ես կարող եմ ինչ-որ մեկին սիրել եւ շատ ուզենալ այդ ինչ-որ մեկին երջանիկ դարձնել, բայց ես ունեմ իմ պատկերացումները երջանկության մասին։ Այդ անեկդոտը լսել եք, չէ՞, ինչ եմ ուզում հիմա ուտել թե քնել, այս սա է հիմքը, էլի։
Եվ ասենք, եւ ես հասկանում եմ, որ ասենք, եթե ես ինչ-որ կապեր ունեմ այդ ազնվորության հետ, ուրեմն իր հանդեպ ինչ-որ պարտականություններ ունեմ։ Եվ ենթադրենք, ուրեմն, որ ես ենթադրենք ամուսնուս, ամուսնուս շատ սիրում եմ եւ ուզում եմ, որ ինքը երջանիկ լինի։ Ինքը գալիս է տուն։ Եվ ճղայնացած է։ Իսկ ես մտածում եմ, որ ես իր համար համով ուտելիք եմ պատրաստել, չգիտեմ, այնտեղ լոգարանն եմ պատրաստել, որ ինքը անմիջապես լոգան կընդունի, մաքուր տաշորեր հագնի, վայլեն, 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 չէ՞։ Հիմա ինքը գալիս է, եւ ուրեմն այսպես ջղայնությունն է արտահայտում։ Եվ ես անմիջապես նեղանում եմ իրանից, եւ բան եմ անում, որ այ դու անշնորհակալ ես, համենայնդեպս եթե դու ինձ չեմ արտահայտվում, ապա այդպես մտածում եմ, այ դու անշնորհակալի մեկը, ես այստեղ ամբողջ օրը տանջվել եմ, որպեսզի քեզ պատշաճ կերպով դիմավորեմ, իսկ դու եկար, ես ինչ էի արել քեզ, ես ինչ պեղավոր եմ, որ քո աշխատանքի վայրում այդեղ ինչ-որ մեկը քո ուրեմն տրամադրությունն է գցել, եւ այլն, եւ այլն, հիմա դու եկար, այդ քո ամբողջ տրամադրությունը թափեցիր իմ վրա եւ փոխարեն ես ասեք փոխարեն ընդունես իմ սերը, որպեսզի դու ուրախ լինես, քո տխուր տրամադրությունը փոխանցեցիր ինձ, թուն նա ծիվա, չէ՞, հասկանում եք։ Բայց այդ ամեն ինչը ինքը իրականում սխալ այդ էլի սերը սխալ արտահայտելու ձև է, օրինակ վեդայական արիացիների սկզբունքներում, չէ՞, ինքը ասված է այսպես, որ կինը ինքը ունի պարտականություն ճիշտ հասկանալ իր տղամարդու, այ ես այս բառը տեմպերամենտ էլի, մի րոպե հեսա տեսնենք էլ ոնց է դառնում, հարգվածքը, հա, որ կինը ինքը պարտականություն ունի ճիշտ հասկանալ տղամարդու հարգվածքը, եւ դա նշանակում է, որ երբ որ դուրը բացվեց եւ իմ ամուսինը մտավ տուն, առաջին բանը, որ ես պիտի որակավորում ունենամ, դա հասկանալն է, ինչպիսի տրամադրությամբ ինքը մտավ։ Եվ եթե ես տեսնում եմ, որ ինքը զայրացած է, հա, առաջի 40 րոպեն ես ընդհանրապես ոչ մի այնպիսի քայլ պիտի չանեմ, որը կստիպեր իրան, որ այդ ճղայնությունը ինքը, ասես, պիկի հասնի եւ դուրս գա իր մեջից որպես կոպտություն։ Եվ կնոջ պարտականությունն է այդ ժամանակ զազիմլից, այսինքն հանգցնել տղամարդու ճղայնությունը, այնպես իրան դիմավորել, հա, որ իր ճղայնությունը հանգի, վերանա եւ ոչ իրեն վնաստա, որտեւ եթե ես վրա եմ տալիս եւ պահանջում եմ ինձ հարգել, տղամարդը ինքը ստիպված, եթե ենթարկվում է այդ պահանջին, ապա ինքը կուլ է տալի իր ճղայնությունը, ճղայնության էներգիան չի կարելի կուլ տալ, որովհետև կուլ տված ճղայնության էներգիան ինքը վնասում է ներքին օրգաններին, եւ մարդը ինքը դրա հետևակով ծանր հիվանդություններ է ստանում։ Ճղայնության էներգիան պետք է հանգցնել, այսինքն տրանսֆորմացիայի ենթարկել, եւ այդ ժամանակ կնոջ պարտականությունն է ոչ թե վիրավորվել, հասկանում եք, այլ գիտակցական մակարդակի վրա հասկանալով, որ իր տղամարդը հիմա հայտնվել է իրականում իր համար կոպիտը շատ մի քիչ ծաղկավոր, ասենք, վտանգավոր գոտում, որովհետև ճղայնությունը դա մի էներգիա է, որը կամ վնաս է տալու ինձ, կամ վնաս է տալու իրան։ Եվ այո, կնոջ պարտականություն է կարողանալ հանգցնել, ոչ թե ստիպել կուլ տալ, այլ հանգցնել տղամարդու ճղայնությունը, միջև այնտեղ, երբ որ ինքը առաջի անգամ կժպտա կամ ինչ-որ մի այնպիսի բան կասի, որով դուք հասկանում եք, որ իր համար հիմա հենց այս այդ պահից արդեն հաճելի է, որ ինքը տանն է։ Այդ հետո դրանից հետո կարող եք առաջարկել ուտելիք, էս, այն, այն։ Սա կոչվում է սերը արտահայտելու այ գրագետ ձև։ Եվ արացիները հենց դա էին կոչում պարտականություն, որ պարտականությունը դա
եղած լավ վերաբերմունքի գրագետ արտահայտելու ձևն է։ Ինչի մեջ է գրագիտությունը։ Գրագիտությունը նրա մեջ է, որ դուք անում եք այն, ինչի կարիքը որ ունի այն անձնավորությունը, որը ինչ որ հարցերում ձեզանից կախված է։ Հասկանում եք, եւ դուք դա կանում եք գրագետ։ Այսինքն պետք է ունենանք գիտելիք։ Մենք ձեզ հետ արդեն պայմանավորվել ենք, որ արիացիները իրենք այդպես չէին, այդպես իջոր ջղայն չէին, էլի քննադատում մարդու թերությունները։ Իրենք մարդու թերությունները գնահատում են այդ տեսանկյունից, որ մարդը ինքը ցանկացած վատ-վան անում է գիտությունից, որովհետև ինչ որ մի բան չգիտի։ Եվ առաջի հերթին ցանկացած վատ երևույթից իրան այս կողմ բերելու համար առաջի հերթին իրան պետք է տալ ուղակի գիտելիք, որ ինքը կարողանա ճշտի իր պահելակերպը։ Վերջ։ Հասկանում եք, չէ՞։ Եվ հիմա ուրեմն այս պարտականությունների թեման մենք տեսանք, որ արիացիների մոտ շատ կարևոր տեղ է զբաղեցնում։ Հիմա տեսեք, մարդկային հասարակությունը ընդհանուր առմամբ այն վերջնակետում երկու տեսակի է դիտում. աստվածակենտրոն կամ աստվածամերժ։ Եթե մենք նայում ենք որպես ստրուկտուրա, մենք տեսնում ենք, որ աստվածակենտրոն հասարակությունը դա բան է, կարգավորված հասարակությունը, որտեղ կարգավորվածությունը ինքը հետապնդում է երկու նպատակ։ Առաջինը դա նա է, որպեսզի ամեն մի անձնավորություն իր կյանքը վատնի, այսպես ասենք, էլի, իր նախասահմանման համաձայն։ Այդ նախասահմանումը, թե ինչումն է անձնավորության նախասահմանումը, սա իբա շատ մոդայիկ թեմա է, չէ՞։ Ասենք, այդ նախասահմանումը ինքը ինչպես է ձևավորվում ընդհանրապես, որտեղից է ձևավորվում այդ նախասահմանում գաղափարը։ Ինքը ձևավորվում է կենդանեակի անցյալ կյանքերում գործած ճիքերից։ Հասկանում եք, այնպես տեսեք, եթե ազդավորությունը ինքը անցյալ կյանքերում, ասենք, շատ մեծ ուշադրություն է զբաղ տվել, օրինակ, քիմիային, երբ որ ինքը գալիս է այս կյանք, ինքը սպոնտան կերպով քիմիայի հանդեպ ցույց է տալիս հետաքրքրություն, եւ իր նախասահմանումն է զբաղվել քիմիայով, այսինքն առաջ տանել այդ գիտությունը, օրինակ։ Հասկանում եք, այդ նախասահմանումը ինքը ձևավորվում է անցյալ կյանքերում։ Հիմա, սիրելիներս, ուրեմն այս ամեն ինչը հաշվի առնելով, չէ, մարդ-մաս ազնվորությունը ինքը առաջի հերթին պետք է կարողանա այդ կարգավորվածության։ Իմաստը նա է, որ ազնվորությունը ինքը իր որակավորման համապատասխան դիրք գրավի։ Ինչու է սա կարևոր։ Այ այս տեքստը ինքը այդ թեմայի մասին է։ Որովհետև եթե ազնվորությունը ինքը իր տեղում չի, ինքը արդեն հասարակական համակարգի մեջ այ այն գործոնն է, որը դուրսընկած ոսկորի է նման, հա, այ դուրսընկած ոսկորի։ Մատս այլևս չեմ կարող շարժել եւ օգտագործել, որովհետև էստեղ նստած է ինչ-որ մի ազնվորություն, որը իր տեղում չի։ Հա, հիմա, եվ որ մենք խոսում ենք իրական հոգևոր դաշտի մասին, ապա այդ հոգևորականները, հոգևորականների պարտականություններ ճշգրտորեն որոշել, թե ամեն մի ազնվորության նախասահմանումը ինչու՞մ է կայան։ Ժամանակակից մարդը, ես միշտ ասում եմ եւ ասելու եմ, փորձում է ներկայացնել այնպես, որ հին քաղաքակրթությունների մեջ գործող քրմերը, հատկապես արիական քաղաքակրթության մեջ, եղել են ժանգլորներ, եղել են խաբեբաներ, աֆերիստներ, եսի միջեր, բայց այն արդյունքը, որ իրանք տվել են, չի խոսում դրա մասին։
Իրենք կարողանում էին կառուցել երջանիկ մարդկանց հասարակություն։ Հասկանում եք, եւ դա ոչ թե այսպես է, կուզեմ կանեմ, չեմ ուզի, չեմ անի։ Դա բրահմանների պարտականությունն էր։ Ամեն կենդանեակին դնել իր տեղը։ Հասկանում եք, եւ ամեն մի գյուղ, ամեն մի, այսպես էլ ինչ-որ մի քանակի մարդ, հա, ինքը անպայման ունեին իրանց բրահմանը, որը ինքը պատասխանատու էր այդ գործի համար, որ ամեն մի անձնավորություն զբաղեցնի տեղը համապատասխան իրավորակավորման։ Մենք ձեզ հետ խոսել ենք դրա մասին, որ երբ որ գործում է իրական կրոնական դաշտը, ապա շատ մի կարևոր գործոն կա այդտեղ, որ կենդանեակի ծնունդը համապատասխանում է իրավորակավորմանը, այսինքն ինքը անպայման ծնվում է այնտեղ, որտեղ որ ինքը որակավորում ունի։ Եվ դրա համար է դա այդ կարգավորված հասարակություն, որտեղ ինքը հենց այն իր, որովհետև այսպես է, չէ՞, ասեք, այդ ծնունդի պահը ինքը ոնց որ կյանքի սկիզբն է, չէ՞, այդ ինչ-որ մի բան սկսեց պտտվել։ Եվ այդ, որ ամեն մեկը իր տեղում ճիշտ տեղ է ծնվել, որտեղ այդ ճիշտ տեղ ծնվելը ինքը ինչ է տալիս։ Կարող եք ասել, ինչ է տալիս ճիշտ տեղ ծնվելը։ Ճիշտ տեղ ծնվելը տալիս է այն, որ դուք չեք մրցակցում ոչ մեկի հետ հասարակության մեջ, որովհետև ունեք ձեր բնությանը համապատասխան։ Звучала песенка про меня, я журналистам предлагаю подключаться. Хорошо. Հասկանում եք, սիրելիներս, չէ՞։ Եվ սա շատ կարևոր գործոն է։ Մենք ձեզ հետ արդեն խոսել ենք դրա մասին, որ արիացիները իրենք երեխան կենդանիների նման չէին բեղմնավորում։ Արիացիների կատարմամբ երեխան բեղմնավորելու արվեստը դա մի ամբողջ արարողություն էր, որտեղ շատ կարևոր գործոններ կային, որ իրենք այդպես բավականին երկար մեկուսանում էին ամուսիններով, չէ՞, եւ բավականին երկար սինխրոնիզացիա էին անում իրանց բոլոր չակրաները իրար հետ, եւ այլն եւ այլն, այնտեղ բացարձակ ներդաշնակություն էր պետք, հատկապես այն հարցում, թե կինը եւ տղամարդը ինչ երեխա են ուսում, չէ՞, եւ արիացիները իրենք կարողանում էին ստանալ այն երեխան, որը ուզում էին։ Հասկանում եք, հիմա տեսեք, եթե այդպես վերցնենք, ապա մենք կարող ենք հասկանալ, որ ընդհանուր տրամաբանությունը ինքը այնպիսին է, որ ամեն մի ընտանիք ինքը անպայման կուզենար, որպեսի իր տրադիցիաները, եւ հիմա այսպես ամենակարևորը, իր մասնագիտությունը շարունակող ժառանգ ունենար, որտեղ կարելի է փորձը փոխանցել, չէ՞։ Ինչու համար է դա լավ, որովհետեւ երբ որ դա այդպես է տեղի ունենում, չէ՞, ինքը հասարակությունը, չէ՞, իր տարբեր ճյուղերում մասնագիտությունը, մասնագիտական որակավորումն է ավելացնում սերնդե սերունդ, որտև կա այդ իրար փոխանցելու բանը։ Հասկանում եք, եվ սա շատ կարևոր գործոն էր։ Հիմա տեսեք, եվ այսքան այստեղ կարգավորումը ինքը տեղի էր ունենում ծնունդով, որտև ազնվորությունը ծնվում էր իր ճիշտ տեղում, հա, եւ դաստիարակությամբ։ Հիմա, երբ որ մենք խոսում ենք նրա մասին, որ կա աստվածամերժ հասարակություն, չէ՞, աստվածամերժ հասարակությունը ինքը քաոսի հասարակություն է։ Որն է քաոսը։ Այս սկիզբը, որ ազնվորության ծնունդը դեռ չի խոսում նրա մասին, թե ինքը ով է, հա, եւ օրինակ դրա ամենամեծ վառ ապացույցը դա նա է, որ օրինակ եթե մենք վերադառնանք, ասենք, օրինակ սովետական միության իրականությանը, կամ հիմա մեր աշխարհում բավականին շատ դեպքերում կարծում եմ, որ երևի թե միայն մուսուլման աշխարհն է, որ հիմա այդպեսին է, չի,
ինձ մի քիչ կարծրատիպեր կան էլի, բայց այսպես սովորաբար չէ, մենք հիմա աշխարհ ենք էլի, ապրում ենք մի աշխարհում, որտեղ դեռևս հնարավոր է, շուտով հնարավոր չի լինելու, բայց դեռևս հնարավոր է, որպեսզի ազնվորությունը ինքը օրինակի համար ասենք, ունենալով ցածր ծնունդ, հասնի շատ մեծ արդյունքների։ Օրինակ սովետական միության ժամանակ սոցիոլոգիական հարցադրումները, երբ որ անում էին, կամ հետազոտությունները, երբ որ անում էին, այդտեղ շատ հետաքրքիր տվյալներ կար։ Օրինակ ասենք, բավականին մեծ էր այն տոկոս, ակադեմիկոսների տոկոսը, որոնք իրենք մեծացել էին բանում, մանկատներում։ Այսինքն շատ վատ ընտանիքներից էին, չէ՞, որտեղ երեխային ուղակի բերել են դուրս են շպրտել փողոց, եւ պետությունն է երեխային մեծացրել։ Եվ բոլորս էլ գիտենք, որ այնտեղ այնպես չէ, որ ամեն ինչը իդեալական է կամ ճիշտ է արվում, այնտեղ մարդ մնալը շատ դժվար գործ է, բոլորս էլ դա հասկանում ենք։ Կարող ենք ամպագորգոր գեղեցիկ խոսքեր ասել, բայց իրականությունն է, ինքը այլ է, հասկանում ենք, եւ բավականին մեծ էր այդ տոկոսը։ Եվ դա ինչ է նշանակում, չէ՞, որ մարդու ծնունդը, այ սովետական միությունը, չէ՞, իրանք բավականին ինտենսիվ գնում էին Հնդկաստան, Տիբետ, ուսումնասիրում էին, գաղափարախոսություն էին վերցնում եւ այլն, չէ՞, եւ այդ սկզբունքը իրանք վերցրել էին։ Որտեղ հայացիները իրանք պարզ ասում են, հենց որ սկսվեց աստվածամերժության դարաշրջանը, ծնունդը այլևս արգումենտ չի։ Իրական կրոնական դաշտում ծնունդը եւ մարդու որակները իրարից չեն տարբերվում։ Հենց որ սկսվում է աստվածամերժության դարաշրջանը, ծնունդը եւ որակները տարբերվում են։ Եվ օրինակ, առաջնորդների ընտանիքներում կարող են ծնվել ազնվորություններ, որոնք իրենք հակում ունեն թմրամիջոցների, այսինքն շատ ցածր բնություն ունեն, որոնց վրա ուղակի տգիտությունն է հաստում, իլյուզիաների մեջ ընկած ազնվորություններ են, չէ՞ դրանք։ Դա նշանակում է, որ անմիջական, այսպես տգիտության ծաղկում, տգիտության գոյավիճակի ազդեցության տակ են իրանք գտնվում, եւ կարող են սովորական, այդ ինչ որ մենք կոչում ենք սովորական մարդ, հա, չգիտեմ, թողինները բոլորը սովորական գյուղացի ընտանիք, գյուղացու ընտանիքում կարող են ծնվել հանճարներ։ Հասկանում եք, եւ արացիներ իրանք հենց այդպես էլ նկարագրում էին։ Իրանք ասում էին աստվածամերժության դարաշրջանում սրբերի ընտանիքներում կարող են ծնվել սատանիստներ, իսկ սատանիստների ընտանիքներում կարող են ծնվել սրբեր։ Ինչու՞։ Որովհետեւ աստվածամերժությունը ինքը տգիտության գոյավիճակի ազդեցության տակ է։ Մենք ձեզ հետ ես շատ եմ խոսում դրա մասին, որ ես շատ մեծ ցանկություն ունեմ, որպեսզի այդ գոյավիճակների օրինաչափությունը հայերը հասկանան, որովհետև ինձ այ իմ ակալումով, այնպես ինչպես որ ես ինչ իմաստություն, որ ես ունեմ, ասենք, ուսումնասիրելով արիացիների քաղաքակրթությունը, ես հասկանում եմ, որ գոյավիճակների իմացությունը ինքը շատ-շատ մեծ խնդիրներ է լուծում, որովհետև ինքը պատճառահետ հետևանքային, յութական աշխարհի պատճառահետևանքային կապերն են, հասկանում եք, եւ այստեղ մենք կարողանում ենք հասկանալ, որ եթե մենք ինչ-որ մի հատ օրինաչափության կպանք, այն մի ծայրում ինչ են ունենալու, հասկանում եք, եւ սա շատ կարևոր բան է էլի, ըստ ինձ։ Եվ հիմա տեսեք, չէ՞, օրինակ ասենք, եթե դա արդեն տգիտության գոյավիճակն է աշխատում, հիմա տգիտության գոյավիճակի մեջ ամեն ինչը շուռ է տված գլխի վայր։ Սևը սպիտակ է, սպիտակը սև։ Հա, օրինակ տեսեք, երբ որ գործում է իրական քրոնականության դաշտը, չէ՞, այնտեղ պարզ գաղափարներ կան։ Բարոյական մարդիկ արժանի են, որ լինեն երջանիկ։ Բարոյական մարդկանց է, որ կարելի է վստահել հասարակության ղեկավարությունը։ Հա, այսինքն ամեն ինչը ինքը գնում է այ դրա շուրջ, որ եթե կա մաքրություն, մաքրությունը ինքը կարող է դառնալ լավ հասարակության, երջանիկ հասարակության հիմք։
Եվ ուրիշ ոչ մի բանը չի կարող դառնալ։ Տեսեք, հենց որ մենք վերցնում ենք աստվածամերժության դարաշրջանը, սկսվում է բռնության հանդեպ հակում ունեցողները, այսինքն իրականում հոգեկան հիվանդները, հոգեկան ֆիզիկիսկ էլի, այդ որ իմինը ֆսիխոլոգիայի բան, ոչ թե ոչ թե բժշկական բանով, այլ բանով, հոգեկան հիվանդներ, ի՞նչ կարծում եմ ճիշտ եմ ասում, էլի, իրանք իրականում հոգեկան հիվանդներ են, որոնք բռնության հանդեպ հակում ունեն, և հաճույք են ստանում նրանից, որ դիմացինին նսեմացնեն։ Հա՞, չէ՞ որ ի՞նչ են շարակում, ասենք այդ համասեռամոլները, իրանք իրականում իրենք հիվանդ են, հասկանում եք, իրենք շատ խորը տրավմա ունեն հոգեկան, և իրենց ոչ թե պետք է ծաղկացնել, այլ իրենց պետք է բուժել, որպեսզի այդ ազդավորությունները գան առողջ տղամարդու գիտակցության։ Հասկանում եք, որովհետև այդ հանգամանքը, որ ազնվորությունը ինքը հատկապես, եթե սեռական բռնության է, ուրեմն, ենթարկվում այդ տղամարդը տղամարդու կողմից, չէ, դա ինչ է, այդ ալֆա, այս կենդանիները իմ տան մեջ երկու հատ որձ կատու են ապրում, երկու հատ էլ եք, այս որձերը իրար մեջ, մշտական այդ պայքարի մեջ են։ Կոչվում է բարբազը ալֆա սանցը, թե որն է իրանցից այդ ալֆա որձը։ Կենդանին է իրան այդպես պահում։ Եվ այդ կարիքը, այդ որ այդ կենդանու մարմինն էլ ինքը պատահական չի, չէ, դա այդ կարի, դա էլ, դա հոգեկան խանգարում ունեցող, այսքան գիտակցությունը, հիվանդ գիտակցության հետևանքի մարմինն է, չէ։ Մենք դե հասկանանք, չէ, թե հոգին ինքը ոնց է մտնում այդպիսի կենդանու մարմնի մեջ։ Այնպես չէ՞, որ մենք բնությունը իրան ինչ-որ հատը այդպես է ստեղծել, այդ այդպես ստեղծելով չի, ինքը այդպես չի ստեղծել, հակառակը, կենդանեակը ունի այդպիսի գիտակցություն, դրա համար իրան տրվում է այդպիսի մարմին։ Հասկանում եք, եվ այդ ամեն ինչ ինքը ինչ-որ բան է, չէ, բուժում է պահանջում, բայց տեսեք, հենց այդպիսի մարդիկ ստեղծում են ստրկատիրական հասարակություն և համարում են իրանց էլիտա։ Հա, և որն է այդ էլիտան, այդ էլիտարնեստ է ինքը, ինչում է արտահայտվում, նրանում, որ ամեն մի մարդ, հատկապես տղամարդիկ, այդեղ հնարավորություն են ունենում, դե իմա արի մի ասա, ում հետ, ոնց ուզում են, ինչ սեռական հարաբերություն ուզում են ունենա, դա է չէ, ստրկատիրական հասարակության հիմքը։ Հա, իսկ որ ազնվորությունն է մշտական ուզում բոլորին ճշված պահի, վաղ կոտը, էտել կեզ էլիտա, կարող եմ շատ ավելի խորը, շատ ավելի նուրբ խոսալ դրա մասին, հիմա դրա տեղը չի, ընդհանուր ենք խոսում։ Հասկանում եք, կամ ասենքն, երբ որ հենց որ գալիս է աստվածամերժությունը, սկսում է գործել տգիտության և գրքերի գոյավիճակները, ծնվում են կենդանիակներ, որոնք մաքրության հանդեպ հակում չունեն, որոնք իրար հանդեպ թշնամանք են զգում և մրցակ և կրքեր, հիմա ինձ ասեք, այդեղ կարելի է հասնել նրան, որ հասարակությունը լինի կարգավորված։ Հասկանում եք, երբ որ մի արքա ինքը կարող է նստի և իրա մեջ մտածի, թե ինչպես գնա ավիրի ուրիշի երկիրը, հրադա հերիք չի, բրնաբարի այնտեղ բարձրաշխարիք կանանց, են նրանց մասին չեր խոսում է, թի զիմբորների դեն տալիս։ Հասկանում եք, և դրա հետևանք, և համ էլ գերավարի արքային, ասիքն իրան հավասարին, և սարքի իրաստրուկը։ Այդ հոգեբանության մեջ, միատ եկեք այդ շարանի մեջ մտնենք, հա, այդ բապշի ով է այդ մարդը, ինչ հոգեբանության տեր է այդ մարդը,
Այստեղ է, եւ այստեղ տեսնում ենք, չէ՞, որ մենք չենք կարող ստանալ այդպես էլի կարգավորված հասարակություն, որտեղ չկա մեկը մեկի ձեռքբերումների հանդեպ հարգանքը։ Հենց որ մտնում է Աստծո գաղափարը, ամենաառաջի բանը, որ կենդանի ակտերը իրենք ընկալում են, դա նա է, որ Աստված լավ գիտի, թե ով ում որտեղ է ծնունդ տալիս, երբ որ մենք ընդունում ենք վերածննդի գաղափարը, մենք հասկանում ենք, որ դա ինքը կամայական չի անում, հա, այլ մտածված է անում, հաշվի առնելով կենդանիակի առաջարածները իր անցյալ կյանքերում, չէ՞, եւ ուրեմն համապատասխան մենք կարողանում ենք հասկանալ, որ այստեղ ամեն մեկը իր անցյալ կյանքերում ձեռք բերած ուրեմն գործերի համապատասխան դիրք ունի եւ պետք է թույլ տալ, որ ինքը հանգիստ վայլի իր ձեռքբերումները, եթե այդ ձեռքբերումները բարձր են, եթե ցածր են, ուրեմն հասարակությունը պետք է հոգ տանի, որ այդ անձնավորությունը բարձրացնի, այդ ժամանակ սա կարգավորված հասարակություն է լինում, սա այն է, ինչ անում էին արիացիները, հասկանում եք, այ եղել է ժամանակ, որ մենք այսպիսին ենք եղել։ Իսկ հիմա նայեք, թե մենք հիմա, ասենք, ինչ իրավիճակում ենք գտնվում, թե ովքեր են, ասենք, հասարակությունը առաջ տանում, ընդհանրապես, թե ինչ մշակույթ կա հարաբերությունների, ինչքան ատելություն կա իրար հանդեպ, ինչու, որովհետև դրանք, ովքեր բարձր դիրքերում են հայտնվում, ցածր դիրքերում գտնվողներին, միայն ցավն ու տարապանքն են ավելացրել։ Երբեք, այս իմ կյանքի ընթացքում 3, 4, 5, 5 առաջնորդ եմ տեսել, հա, որոնցից ոչ մեկը հոգ չի տարել։ Եվ վերջ, որոնցից ամեն մեկը, նու կոպիտ ասած, սեփական դիրքերը ուժեղացնելու համար, սեփական ֆինանսական վիճակը լավացնելու համար ամբողջ ազգին դարձրել է կամ կոռուպցիայի մաս, կամ գողությունների, սրիկայությունների, չգիտեմ, այսինքն վատ սովորություններ ներշնչող, վատ սովորությունների մեջ ապրող մարդկանց է ձևավորել։ Եվ ունենք այն, ինչ ունենք։ Հա, եւ ուրեմն արիացիները իրենք շատ կարևորում էին այդ հանգամանքը, որ պարտականությունները, եւ հաջորդը դա էր, որ մարդը ինքը պիտի համապատասխանի իր ծնունդին, որակներով, եւ հաջորդը դա նա էր, որ ինքը պետք է ճիշտ կատարի իր պարտականությունները։ Սա էին, ուրեմն, բան էլի հիմնական, հա, հիմա, երբ որ ուրեմն ազնվորությունը ինքը ընդունում է Աստու կողմից առաջարկված պարտականությունների ցանկը, հա, սա նշանակում է, որ ամեն մեկը ինքը ընդունում է անկողմնակալ բան, գիտելիք, եւ բոլորը արդար գիտելիքի մեջ են գտնվում եւ կատարում են ճիշտ պարտականություններ, հա, որտեղ ամենագլխավոր մշակույթներից մեկը դա նա է, որ նա, ով կատարում է իր պարտականությունները, պիտի լինի երջանիկ, այսինքն ինքը պետք է ճիշտ վարձատրված լինի, ստանա այն, ինչի որ ինքը արժանի է։ Աստվածամերժության դարաշրջանում, ինչպես մենք ասեցինք, ամեն ինչը ոտի գլուխ է շուրտված, եվ սա նշանակում է, որ հասարակության մեջ, չէ, գնահատվում են ազնվորությունները, որոնք պարտականությունների հանդեպ ոչ մի հակում չունեն, հա, եւ առհամարված են նրանք, ովքեր որ պարտականություններ կատարողներ են, այդպիսի մարդկանց շահագործում են, այդպիսի մարդկանց հետ կարող են վարվել կոպիտ, առանց հարգանքի եւ այլն եւ այլն։ Հա, դու, եթե ես պատկերավոր ասեմ, այսպես էլի
Ոդ մի օրինակի վրա ասեմ, ասենք կնոջը կարող են ամբողջ կյանքում մի հատ քաղցր խոսք չասեն, թեկուզ կինը իր պարտականությունները 100%-ով կատարում է, հա, իսկ սիրուհու համար թանգարժեք մեքենաներ առնեն։ Այս է աստվածամերժության դարաշրջանի իրական հայելին, այսինքն ամեն ինչը տակին գլուխ է արված, որտեղ ամեն ինչ արված է, որպեսի, հիմա ամենակարևորը, որպեսի բարոյականությունը արժե զրկվի։ Ինչու? Որովհետև աստվածամերժության դարաշրջանը ծնվում են այն կենդանի ակտերը, որոնք ազատություն են ուզում, իսկ բարոյականությունը ինքը հենված է ըզգայարանները ղեկավարելու ունակության վրա։ Եթե մարդը ինքը չի կարողանում ղեկավարի իր ազգայարանները, ինքը չի կարող լինել բարոյական, որտեղ ազգայարանները մարդուն ամեն վարկյան կարող են կոպիտ ասած այս պատից են պատը չէ տանել։ Հիմա տեսեք, ազդավորությունը ինքը պետք է ստուգ իմանա իր մարմնին և իր դիրքին համապատասխան պարտականությունները որոնքեր։ Մարդկային մարմինը ինքը ունի իր պարտականությունները։ Մարդկային մարմինը ինքը պատասխանատվություն ունի բնության և կենդանիների առաջ, հա, ընդհանուր առմամբ մարդը։ Իրար մեջ, բնականաբար մարդկային մարմնի մեջ կան տղամարդ և կին, տղամարդիկ պարտավոր են ապահովել, պաշտպանել և զարգացնել հասարակությունը, կանայք պարտավոր են ապահովել հարմարավետություն և սեր։ Տղամարդիկ իրենք պարտավոր են ապահովել հասարակության մեջ արդարությունը, կանայք բարիությունը։ Այս պարտականություններ են, այսպես մի խոսքով, եթե մի նախադասությամբ եթե ասենք, հա, ուրեմն հիմա այստեղ որն է խնդիրը։ Ուրեմն խնդիրը կայանում է նրանով, որ գոյություն ունի պայքար։ Որն է այդ պայքարը? Գոյություն ունի պայքար բնական մարմնի բնական կարիքների և բարոյականության օրենքների միջև։ Չէ, տեսեք, ես ստորի, ասեք, մի հատ նախադասություն ասեցի ու անցա։ Ես ասեցի, չի կարող լինել բարոյական այն մարդը, որը ինքը չի կարողանում ղեկավարել իր ազգայարանները։ Չէ, հիմա, այսինքն արիացիները իրենք սկզբունքորեն համարում էին, որ մարդը ինքը պիտի կենդանուց տարբերվի։ Այսինքն, իրենք համարում էին, որ մարդկային մարմինը դա ընտրության մարմին է։ Դրա համար իրա մեջ կա երկու պոտենցիալ։ Առաջինը դա բնականաբար կենդանական վնասներն են, որոնք իրենք հրում են մարդուն, որպեսզի ինքը ազատ բավարարի իր ազգայարանները, որտեղ ամենակարևոր գործոններից մեկը դա սեռական ձգտումներն են։ Չէ, եւ օրինակ բնության մեջ ինչպես է, ով է հաշվի առնում, թե սա ինչ-որ մեկի կինն է, սա ինչ-որ մեկի ամուսինն է, կամ սա ինչ-որ մեկի եսի միջն է, որցը որտեղ որ իր համար հաճելի էկ տեսավ, ինքը ուզում է այդ էկի հետ սեռական հարաբերություն, վերջ։ Եթե մենք լրիվ կենդանական աշխարհով վերցնենք, ապա դուր գալու ֆակտոր էլ չկա։ Որտեղ որցը էկ տեսավ, որը ֆիզիկապես պատրաստ է սեռական հարաբերության, այդ սեռական հարաբերությունը ի կատար է ածվում։ Եվ վերջ։ Չէ, բայց մարդը ինքը մի կողմից հասարակություն է կառուցում, այսինքն ամուսնանում է, ինչ-որ օրենքներ է ընդունում, որ դա ես պարտականություն ունես, այսպես պետք է լինի, այնպես, հետո մեկ էլ դրա վրա դնում է զգայարանները ազատ բավարարելու իրավունքը, այսինքն կենդանի մնալու իրավունքը, այդպես հակասություն է, որ արիացիները իրոք այդպես էլ հենց ասում են, ասում են, այո, մարդու մարմինն ինքը երկու պոտենցիալ ունի, եւ այո, մեր մոլորակի վրա բարոյականության հարց բարձրացնում է միայն մարդը,
կենդանիները բարոյականության հարց չեն բարձրացնում։ Թեկուզ և կան այնպիսի կենդանիներ, ինչպես մենք գիտենք, որ իրենց զուգընկեր են բանանում մի հատ իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Չէ՞, եւ եթե հանկարծ իրենց զուգընկերոջը մի բան է պատահում, իրենք այլևս ոչ մեկի հետ սեռական հարաբերությունների մեջ չեն մտնում։ Չէ՞, եւ ուրեմն այս ամեն ինչը ինքը շատ հասկացողության համար շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այս տեքստը ճիշտ հասկանալ։ Որովհետև տեսեք, տեքստը ինքը, չէ, փաստացի, իրապես մի հատ տեքստը բացեմ, հա, ուրեմն տեքստը ինքը իրականում շատ հետաքրքիր կառուցվածք ուներ, չէ, եւ կարող ենք պայմանականորեն ասել, որ իր մեջ կար principal 4-ը գաղափար։ Հա? Ուրեմն առաջի գաղափար։ Առաջի գաղափարը դա նա է, որ մարդը ինքը բնությունից ինչ-որ հակումներ ունի։ Հա? Եվ այդ իր հակումների մեջ ինքը կարող է բան էլի, ոչ են ասում, թերի լինել։ Եվ օրինակ սա նույնիսկ վերածնունդի գաղափարը հաշվի առնելով, ինքը մի տեսակ ինչ-որ տարօրինակ գաղափար է թվում, չէ՞, ինչու, որովհետև արտաքինից կա հակասություն։ Եթե ազնվորությունը ինքը կատարելապես իրավորակավորումով համապատասխանում է իր դիրքին, դա նշանակում է, որ այդ պարտականությունները ինքը պետք է որ կարողանա լավ կատարել։ Ուրեմն ի՞նչ է նշանակում ավելի լավ է վատ կատարել քոնը, քան ուրիշինը կատարյալ։ Հա, այ դեռ այստեղ առաջին է, երկրորդ թեման, որը ինքը այստեղ ուրեմն քննարկվում է, դա նաև որ մարդը ինքը կարող է, օրինակ, իր բնությամբ, բան իր բնությանը չհամապատասխանող պարտականություններ վերցնի և այդ պարտականությունները կատարի կատարյալ կերպով։ Եվ սա էլ, եթե վերցնենք, մինչև հիմա հնչած բոլոր գաղափարներին հակասում է։ Չէ՞, երրորդ կետը տեքստի դանա էլ, որ կարելի է պարտականություններ կատարել և ոչ մի արդյունքի չհասնել։ Եվ հակառակը, կարելի է ստանալ վատ արդյունք, ասես, որտեղ վտանգավոր է, չէ՞։ Այստեղ սանսկրիտ տեքստում ինքը մի հատ շատ կարևոր բառ է օգտագործվում՝ նիթանամ, հա, որը ինքը նշանակում է, որ բան էլի, որ ազնվորությունը ինքը կարող է ավիրվածություններ ստանալ հետևանքում, հա, հիմա մենակ այս հայտարարությունը կարդալուց հետո, չէ, եթե մարդը ինքը մի քիչ խելացի է, ինքը, ասես, մի անգամից պարտականություն կատարելու հանդեպ բան կընդի, չէ, որ ոյ, այո, հա, ես ուզում եմ ազատ ուղակի ապրեմ, ոչ կարող եմ իմ զգայարանները բավարարեմ, կյանքս վերջանա, ինչ կկարողանամ կվայելեմ, ինչը չեմ կարողանա, չեմ վայելի, չէ։ Ինչ համար, որովհետև իրականում, եթե մենք հիմա փողոց դուրս գանք, ցանկացած մարդու հարցնենք, չէ, ցանկացած մարդ ինքը կասի, որ ինքը, եթե ինքը պարտականություններ պիտի կատարի, ինքը համաձայն է այդ պարտականությունները կատարել միայն այն պայմանով, որ հաջողությամ պիտի հասնի։ Հիմա, եւ չորրորդ թեման, դա նաև որ բացարձակապես հասկանալի չէ, եթե մարդը ի վիճակի է ուրիշի պարտականությունները կատարելապես կատարել, ինչու է դա վտանգավոր։ Հա, եւ այստեղ այս հարցի պատասխանը կներեք, այս հարցի պատասխանը ստանալու համար մենք պետք է պատասխանենք մի շատ կարևոր հարցի, այսինքն ինչի վրա պիտի ուշադրություն դարձնենք, որ ես կարող եմ ծնվել ինչ-որ մի դիրքում,
որտեղ այդ դիրքին համապատասխան դեռ պատշաճ որակավորում չունեմ, որ կատարյալ կերպով կատարեմ պարտականություններս, բայց կարող եմ արտահայտել ուրիշ պարտականություններ կատարելու կատարելություն։ Այս այն չի մասին է խոսում։ Հենց որ այս սա հասկացանք, մենք կհասկանանք տեքստը։ Ուրեմն, որն էին արիացիները համարում նյութական աշխարհում ապրող կենդանի էակների կյանքի իմաստը։ Այդ իմաստը խիստ աստվածակենտրոն էր, այսինքն ազդավորությունները իրենք հոգին ինքը կյանքից կյանք պետք է էվոլյուցիա ապրի, պետք է էվոլյուցիա ապրի տգիտությունից կամ մինչև մաքուր առաքինություն, որը իրեն հնարավորություն է տալիս ազատագրվել նյութական աշխարհի ազդեցությունից և հաջորդ կյանքով վերադառնալ հոգևոր աշխարհ։ Հա, սա գեր նպատակն է։ Հիմա ամեն մի ծնունդի ժամանակ, չէ, օրինակի ասենք, ինչ-որ մեկը ծնվեց ինչ-որ մի հատ մարմնի մեջ, մեզ մարդկային կյանքն ենք, մենք բոլորս մարդիկ ենք, դրա համար մեզ հետաքրքիր է մարդկային օրենքը։ Այն մարդը ինքը ծնվեց և ենթադրենք ինքը ծնվել է առևտրականների խավում, և սա նշանակում է, և այդ խավում, չէ, ինքը միջին առևտրականի ընտանիքում է ծնվել։ Հիմա այն, որ ազնվորությունը ինքը չի կարողանում իր խավին համապատասխան պարտականությունները կատարի, դա նշանակում է, որ այս դիրքը, որը ինքը հիմա ունի, ինքը անցյալ կյանքում այդտեղ նարամոտ կա, ոչ մի ձեռքբերումներ չունի, սա իր առաջի կյանքն է, որտեղ ինքը այդ թեմայով պիտի սկսի զարգանալ։ Ինչն է օգնում ինձ, որ ես ինչ-որ մի բանը կատարյալ անեմ, այդ ինչ-որ ես կարողանում եմ կատարյալ անեմ, դա նա է, ինչ-որ ես իմ անցյալ կյանքերում արել եմ, հասցրել եմ հասունության ու ավարտել եմ։ Հասկացաք, չէ, օրինակ, զարգացումը ինքը ունի իր աստիճանները, և երբ որ զարգացման մեջ, չէ, ես ինչ-որ մի թեմայով զարգանում էի, ենթադրենք, սովորական քաղաքացի եմ ծնվում, վերցնենք հասարակական դիրքը, սովորական քաղաքացի եմ ծնվում, այսինքն բանվոր գյուղացիական դասակարգում, հա, եւ այդ ամեն ինչի մեջ մի քանի կյանք ծնվում եմ որպես սովորական քաղաքացի, եթե ես դա անում եմ հոգևոր դաշտում, ես աճում եմ ամեն անգամ, որտեղ ինձ զարգացնում են, եւ ես զարգացա, կներեք, դարձա վարպետ։ Հենց որ ես դարձա վարպետ, ես հաջորդ կյանքում ծնվում եմ առևտրականների խավի մեջ։ Հիմա այս առևտրականների խավի մեջ ես նորեկ եմ, և այստեղ ամեն ինչը չի, որ լավ գիտեմ, բայց հիմա ես պիտի այստեղ զարգանամ, որն է առևտրականի մեջ զարգան էվոլյուցիան, ես պետք է սովորեմ ճիշտ վարվել հարստության հետ, առաքինության մեջ վարվել հարստության հետ, հաջորդ իշխանությունն է, նոր վերջինը գիտել ինքը, հա, ուրեմն, այստեղ հիմա, որտեղ այստեղ ես սովորում եի ենթարկվել, հիմա այստեղ առաջի բանը, որ ինձ վստահում է Աստված, դա առևտրականների խավը, դրանք հարստություն կուտակողներն են, всё, ես ընկա այդ դաշտ, բայց այդ դաշտում դեռ ոչ մի բան անել չգիտեմ, և ես կարող եմ սխալվեմ, չէ, ասենք, ինչ-որ մի բան այդքան էլ լավ չանեմ, բայց իմ խնդիրն է այս խավի մեջ այլևս զարգանալ, դրա համար գերագույն աստվածաշնորհությունը ասում է, այ դու ավել լավ է քո զարգացման փուլի մեջ սխալներ գործես, հա, որտեղ բացասական փորձն էլ է քեզ աճեցնում,
դու հասկանում ես ինչպես չի կարելի անել։ Հա, եւ սովորում ես ինչպես պետք է անել հաջորդ քայլով։ Հիմա տեսեք, այդ ընթացքում, երբ որ ես որպես հոգի պիտի հիմա ինչ-որ նոր բաներ սովորեմ եւ աճեմ, մեկ էլ ես շուռ եմ գալիս, օրինակի համար, եւ տեսնում եմ, որ ինչ որ մեկը ինքը բան է, ասեք, ինչ որ մեկը ինքը չի կարողանում, չգիտեմ, այսա լավ սարքի, իսկ իմ ձեռքերը իրանք հմուտ են, որտեվ դա ինձ համար անցած էտապ է, եւ ես կարող եմ գամ խառնվեմ եւ այդ մարդուց ավելի լավ այս իրը պատրաստեմ, ինչու, որտեվ անցյալ կյանքից պաշար ունեմ վարպետ լինելու։ Հա, սա առաջինը։ Այսինքն, երբ որ ես էվոլյուցիայով եմ գնում, հա, երբ որ ես եկա նոր աստիճանի վրա, հույսով եմ կարողանում եմ բացատրեմ ինչ եմ ասում, երբ որ ես եկա նոր աստիճանի վրա, ես այդտեղ նոր սովորող եմ, եւ այո, կարող եմ չկարողանալ իմ պարտականությունները ճիշտ կատարել, որտեղ դեռ փորձ չունեմ։ Հիմա ես դեպի այդ փորձը ձեռք բերեմ, որ աճեմ դալշը, չէ՞, բայց ես կարող եմ հետ ընկնեմ, որտեղ ես այնտեղ անցյալ կյանքերում կուտակած փորձ ունեմ, այդ փորձը իմ ենթագիտակ, որ ասում են ենթագիտակություն ամեն ինչ գիտի, ինքը այդ դա գիտի, անցած փորձը ամեն ինչ չի որ գիտի, այդ ինչ որ ամեն ինչ գիտի, դա ենթագիտակությունը չի, դա գերհոգին է, ուղղակի աշխարհի գիտնականները չեն հուզում ընդունել աստոներկայությունը մարդու սրտի մեջ, եւ ասում են, գցում են այդ ամեն ինչը ենթագիտակության վրա, որտեղ ոչ մի տրամաբանություն չկա, թե ենթագիտակությունը որտեղից պիտի ամեն ինչ իմանա։ Հիմա սիրելիներս, չէ՞, տեսեք, այսինքն հասկացաք, չէ՞, ես կարող եմ հետ գնամ, հետ գնամ, որտեղ դա ավելի հեշտ է, ես այդտեղ փորձ ունեմ, իմ ձեռքերը հիշում են ինչպես ինչ-որ մի բանը անել վարպետորեն, եւ երբ որ ես այդտեղ եմ իջնում, դա նշանակում է, ես չեմ ուզում զարգանամ, ինձ համար ավելի լավ է, որ ես այդտեղ իջնեմ ու բոլորը տեսնեն, թե ես ինչ վարպետ եմ, քան թե զարգացման համար պատրաստ լինեմ համար մեկ-մեկ չիմացողի դերում հայտնվեմ։ Հա, հաջորդը, ես կարող եմ անցյալ կյանքում բարձր դիրք ունենալ, օրինակ լինել իշխանավոր, եւ վատարարքներ կատարեմ, օրինակ այդ նույն առևտրականի հանդեպ։ Հաջորդ կյանքում գերագույն աստվածաբանությունը ինձ կարող է գցել ներքև, այսինքն ես փոխարեն գնամ աճեմ, եւ արդեն դու իշխանավորների խավից պիտի գնան դեպի հոգեվորականներ, չէ՞, այդ գիտելիքի վրա էլի, այդտեղ գնալու փոխարեն ես կարող եմ մի կյանք ընգնեմ ներքև, եւ այդտեղ ես պիտի կոպիտ ասած ես այդտեղ պատիժ եմ կրում, ես այդտեղ պիտի ինչ-որ մի հատ բացասական փորձ անցնեմ, իսկ դա է տրված, հա, եւ ասենք ես հիմա պիտի այդ փորձը անցնեմ, բայց որպես իշխանավոր, որ եղել եմ իշխանավոր անցյալ կյանքում, ունեմ ինչ-որ գիտելիք, այդ գիտելիքը ինքը ոչ մի տեղ չի, գտնաբես գիտելիքը ինքը ոչ մի տեղ չի կորում, այդ ես իմ մեջ ունեմ, ու ես նայում եմ, տեսնում եմ այն իշխանավորին, որը հիմա ինքը այդտեղ է նստած, հա, եւ հասկանում եմ, որ ինքը ինչ-որ մի անվերջ, ասես անվերջանալի սխալ է անում, բայց ինքն էլ սխալ է անում, որտեղ ինքն էլ իր զարգացման մեջ է, նոր է այդտեղ, եվ ինքն էլ իր էվոլյուցիան պիտի անցնի, ինչ-որ բաներ պիտի սովորի, հասկանում եք, չէ, եւ հիմա ես այդ բանից թողնում եմ այդ դաշտը, որտեղ ես պիտի դաս անցնեի, հա, եւ փոխարեն իմ պատիժը կրեմ, գնում եմ դրան, ասում եմ կոմանդ անցի, ես քեզ անձ ավելի լավ կղեկավարեմ, հասկանում եք, այս երկու բաները իրանք ավելի վատ են, որովհետև մի դեպքում ես հրաժարվում եմ զարգանալ, եւ դրա համար եմ դեպի հետ գնում,
Մյուս դեպքում ես հրաժարվում եմ դասը ստանամ և թռնում եմ այնտեղ, որտեղ կայի։ Եվ միևնույն է, այդտեղ չես կարող պրծնես։ Ինքը ասում է վտանգավոր է, որտեղ մեկ է։ Ու եթե ես շատ տնավարի ասեմ, վերջում գերագույն Աստծո ազնվորությունը մի հատ գլխի խփելու է, նորից չասնելու ներքև, ասելու այ էս պիտի անցնես, որտեղ այստեղ վատ արարքում ես արած։ Չգիտեմ, կարողացա ես այս տեքստը բացատրեմ։ Թե իրականում այդ մեխանիզմը ինքը ինչպես է, էլի, այսինքն միևնույնն է, գլխավոր գաղափարը մնում է դա։ Հիմա սա շատ կարևոր է, որ իմինը առաքինության դաշտում ամեն կենդանիակ ծնվում է այնտեղ, որտեղ որ պետք է։ Աստվածամերժության դարաշրջանում դա նույնպես այդպես է։ Բայց աստվածամերժության դարաշրջանում գերագույն Աստծո ազնվորությունը կենդանիակներին դիրք է տալի, ոչ թե ըստ իրանց կոպիտ ասած իրանց առաջ չարացի, դե դա էլ է տալիս, խնդիրը դա չի, բայց այդտեղ մի հատ ուրիշ գործոն է ավելանում։ Ինքը համ էլ դիրք է տալիս սնապարներին, ինձ ուղեցին, որ փառասերը ուրիշ բան է, սնապար չի սլավնի, հա, այսինքն, որը ինքը ինչ-որ մի հատ ցածր դիրքում է ծնվել, բայց մտածում է, որ բարձր դիրքի պարտականություն կարող է կատարել։ Այնակ այն բոլոր առաջնորդները մեր, որոնց մենք այդքան էլ շատ չենք հարգում, չէ, և հիմա մեծ պայքար ենք մղում, որ հանկարծ իրանք նորից իշխանության չգան, ասա համենանդեպս հասարակություն այդպիսի պայքար է մղում, ու տեսեք, օրինակ ասենք, չէ, ինչու, որտև դա անձնավորություններ են, չէ, որոնք իրանք ծնվել էին, ասենք, ոչ ղեկավար խավում, չէ, բայց այդպիսի պրետենզիա ունեին իրենց մեջ, որ կարող են ղեկավարել։ Հիմա իրանք եկան դարձան ղեկավար, ինչ արեցին։ Ավիրեցին, կողոպտեցին, խապեցին, դժբախտացրեցին։ Հա, այսինքն իր այլանց էլ այդ ինքը պրետենզիա ունի, որ կարող է գերագույն Աստծո ազնվորությունը ասում են նստի ու տես, թե քո իրական դեմքը որն է։ Այն, որ դու արդեն հայտնվես այդտեղ, իրականում ինչ ես անելու։ Հասկանում ենք։ Հիմա մենք ասենք, այսինքն մի մարդու փորձա անցնելու համար Աստված այսքան մարդու դժբախտացնում է, իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Հա, մենք էլ այն ազնվորություններն ենք, ժողովուրդը ինքը մի լավ խոսք ունի, չէ, ժողովուրդը ինքը բավարար է, ինտուիտիվ շատ հետաքրքիր բաներ է ասում ճշմարտությանը համապատասխանող, որ ամեն մի ազգ արժանի է իր առաջնորդին։ Այսինքն ոչ մի բան պատահական չի լինում։ Այո, գերագույն Աստծո ազնվորությունը էստեղ հավաքում է, բերում է նրան, ասում է, մտածում ես կարող ես, դարձի, տես ինչ ես ստանում։ Այս արեցիր։ Հա, բայց տակն էլ այն ժողովուրդն է, որը այդպիսի առաջնորդի է առաջ արշավի։ Հասկանում եք, այ դրա համար է, որ ես ասում եմ էլի, որ այդ կարմա գաղափարը, այսինքն ճակատագրի գաղափարը, չէ, գունաների գաղափարը, իրանք շատ կարևոր գաղափարներ են, որը պետք է հասկացվի, որպեսզի մենք կարողանանք ճիշտ դուրս գանք իրավիճակից։ Հիմա մեր բնակչությունը ինքը զբաղված է դրանով, որ բոլոր խավերը մենք ունենք վատ արդյունք, և բոլոր խավերը վախենում են այն բանից, որ և մարդ ենք մանգալի, ում վրա բարդենք վատ արդյունքի պատասխանատվությունը, ինչի համար, որ կարողանանք այդ խավին խաչենք ու մենք հանգիստ խղճով գնանք մեռնելու, ոչնչանալու, ամտասենք ուչով, մենք մեղավորին կտանք, կարևորեն է, որ ես չէի մեղավորը։ Հասկանում եք, եվ հիմա այդ վատ արդյունքի մեղքը դարձրել են գնդակ, ու սենց մեկը մյուսին կծում են։ Այդպես խնդիր չի լուծվելու, մենք ամենասխալ պրոցեսի մեջ ենք հիմա, սիրելիներս, մենք պետք է հասկանանք, որ ամեն մեկս մեր տեղում արժանի ենք այն իրականությանը, որի մեջ նստած ենք, վերջ։ Հասկանում ենք։
Եվ այո, Երագույն Աստծո ազդավորությունը ինքը այդ ամեն ինչը, այդ ազդավորության այդ փորձը, թե նա ինքը ինչ կանի, թե ինքը ընդեղ որպես մարդ вообще ինչ հասկացավ, այդ ամեն ինչը անելուց հետո ո՞նց է կարողանում դուրս գալ եւ կոպիտ ասած էկրանով նայել այն մարդկանց աչքերի մեջ, որոնց, չգիտեմ, էլ էսս միջև վերջի շապիկը կողոպտել է եւ հիմա հանդգնություն ունենալ մտածել, որ այստեղ ինչ որ մեկը կարող է իրան ուզենա նորից ստանա։ Հասկանում եք, այս ամեն ինչ ինքը բան է։ Բայց այո, իհարկե, մենք էլ մեր հերթին, սովորական քաղաքացիներս էլ մեր հերթին, եթե մնում ենք արատավոր ազդավորություններ, ուրիշ արքաների արժանի չենք։ Այս է հիմնական բանը, որ մենք պիտի հասկանանք։ Ամեն մարդ ինքը այն իրականությանը, որի մեջ մենք նստած ենք, այդ իրականության պատասխանատվությունը պիտի վերցնի իր վրա։ Ամեն մարդ, որ ինքը մտածում է, որ ինքը կարող է լինել ղեկավար, ինքը պետք է շատ լուրջ պատասխան ունենա այն հարցին, ինչ է անելու այս երկրի հետ։ Ամեն մարդ, որը ինքը մտածում է, որ ինքը չի կարող լինել ղեկավար եւ ինքը սովորական քաղաքացի է, ինքը պետք է մտածի, թե ինքը ինչ է անում նրա համար, որ երկիրը ինքը բաների դրական process-ների մեջ մտնի։ Եվ այսպես ուրեմն ես հույսով եմ, որ ինձ միթե թե հաջողվեց ներկայացնել այդ սկզբունքը, թե ինչու է Տեր-Շիկրիշնան ինքը ասում, որ ավելի լավ է դու քո պարտականությունները կատարես թերի, որովհետև այդտեղ դու ճիշտ քո համար նախատեսված փորձն ես ավակում, քան ուրիշներինը կատարյալ, որովհետև այն, որ դու ինչ-որ մի բանը կատարյալ անել գիտես, դա նշանակում է, որ էվոլյուցիայի այդ փուլը դու անցել ես, եւ դա քո համար կրկնողություն է, այսինքն դու փոխարեն այն պաշարը, որը հավաքել ես, որ էվոլյուցիա ապրես, դու քո էվոլյուցիան կանգնացնում ես, իջնում ես այնտեղ, որտեղ որ դու պաշար ունես, եւ այդ պաշարը ուղակի վայելում եւ ծախսում ես, եւ չես էլ նկատում, որ դրա հետևանքով կորցնում ես այն որակավորումը, որը ձեռք է բերել, եւ էվոլյուցիայի սանդղակում նորից ընկնում ես շատ-շատ ավելի ներքև, եւ այդ ամբողջ սարը պիտի նորից անցնես։ Այս հրանով էր, սրանում էր վտանգը։ Եվ այսօր այսքանը, ստեսություն ձեզ։